բայց եթե փաշկերակից նայում ես բանից ստեղծված իրավիճակը բանալու ժամը 11-ին հրավիրված աշխատակազմի նիստ հրավարքը արդեն ձեռնարկվել է։ Ես չգիտեմ այսօր դրվում է բավարար չեմ ուզում, բայց գործում դնա այսօր ֆինանսական աշխատակազմ կդեպի դրա։ Դիլանյանի թեկնածությունը հաստատված է, կա թե նոր պիտի առաջադրեն Կա թեկնածու ձեր համար ընդունելի, որ ինքս եք դուք առաջադրել։ Ես այս պահին պատրաստ եմ նաև իմ մասով պատասխան տալ, ինքս չեմ պատրաստվում ինքն առաջադրել, այլոց մասով քննարկումների ուղղությամբ պատկերը պատասխան։ Իսկ այն նախագահի հարցը պարոն Շատրյան։ Այսօր պատրաստվում է ոչ միայն նախագահ, այլ նաև փոխնախագահ ընտրության հարցը։ Տեսնում եք, հաջորդականությամբ նախագահ, այլ նաև փոխնախագահ հարցը։ Էլի պիսպասենք սպիտակ ծխին, թե ոնց է։ Չգիտեմ սպիտակ թե մոխրագույն թե սե։